Տեսչական մարմինները շաբաթը 7 օր ուժեղացված զուգայցեր են իրականացնում, հետևում հակահամաճարակային կանոններին՝ դիմակ կրել, ախտահանվել, պահպանել սոցիալական հեռավորություն եւ իհարկե պատվաստվել։ Իրավիճակը դեռևս շարունակում է բավականին լարված մնալ, մեր տեսչական մարմինը բազմաթիվ զանգեր է ստանում, որ լաբորատորիաներում շարունակում են հերթեր լինել եւ լաբորատորիաները չեն հասցնում սպասարկել ՊՇՌ տեստավորման գործընթացը քաղաքացիներին։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի տեսուչները կենտրոնում բանկային, վարկային ու ապահովագրական կազմակերպություններ մտան, բայց մեծ խախտումներ չարձանագրեցին։ Այդ կազմակերպությունները խստորեն պահպանում են հակահամաճարակային կանոնները, արձանագրում են տեսուչներն ու ստուգում փաստաթղթերը։ ՊՇՌ թեստի պատասխան կամ պատվաստման վկայագիր այստեղ ունեն բոլորը։ Ըստ օրենսդրության ինքը պետք է ներկայացնի կամ ՊՇՌ կամ պատվաստման այդ սերտիֆիկատները, եթե չեն ներկայացնում, մենք արձանագրում ենք այդ փաստը եւ վարչական իրավախախտումներով 182.4-րդ մասով ինքը ենթարկվում է վարչական պատասխանատվության։ Տեսչականի մասնագետները ախտահանիչ միջոցների առկայությունն էլ մանրամասն ստուգում, խախտումների դեպքում տնտեսվարողին հորդորում են ստուգել, հետո նոր ախտահանվել դրանցով, քանի որ COVID-ը կարող է չեզոքացնել միայն 70-ից բարձր սպիրտայնությամբ ալկոգելը։ Այս նյութի մեջ սպիրտի բաղադրությունը 70-ից պակաս է, այս դետոքսի մեջ 70%-ը կա, դրա համար մենք սա ընդունում ենք որպես ախտահանիչ նյութ, սա չենք ընդունում։ Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնից հայտնում են, հոկտեմբերին տեսուչները իրականացրել են 8517 ստուգայց, արձանագրել 706 խախտում, տրվել է 106 նախազգուշացում, կայացվել տուգանքի 104 որոշում։ Հովհանես Վարդանյան, Վաչակամ Պետրոսյան, Լուրեր,